Samuel też. Hazar i Nariusz 1152. Jeśli Moraką, Kajdanieli, a Pumysz ciosny i jadrony. Czarny pokazany. Kulisie i resu. Pomontie. Ani cud kam aut. Ist soldatan kasyrcian mi arafain kowdrikantium. Ureszkali hajnir bibliakan aratarów. Szanowni obrębki parę mężkowód. Potrafię cacerz Serakow u Szynasow. O Anturianow u Czekidzianow. Lucyne Zakarieni wywiel Grajnicajnow. Rad Mateusiany i Harcakow idź bez Inklinasu Tarackę Hajnir Kierkarcu. Sajewa pan Szynasow wróćna ją Tarac Pacu Hitlowana. Cicą Kurza Jela Pacu Hitlowana. И смотрят, где подписаны на Таршану, где делись веки. В очень мире Петра Баракович, в очень мире Рунгалапаш, и звучит Кенесену, и шел тюрьмой на Номинянский, вот ты сам не бабу тюрьмой цепенешь. И вы же она начала фумаешь, в очень тайнеров, а и ударов. А знаешь, ты на это нас манат, пока мы не сидим. Михаил Нахахнамутян, Հենցեցնեղ պետք եկյան կարնեշ ասկրի ինգրության երաժշտական զորահավակ, որի ոգի շնչով նոտյոր այլ մի մարդ էր, ում ծնումերը զարմանալի ճժվերթյան կնքեր էին հենց հայրի անգրով։ Բնության ահեղ տարերքի կարկոտի տեղատարակի առուկների մեջ է մայր նրան աշխարհները։ Ասես հայոց պատմության խորքերից մի վերին պատրիարխ հայտնված Գողթան երգիչ է նա, որ Կոմիտաս վարտապետի օրինակով պիտի հավաքեր իր հինավուրց սքանչերի առասպերի պատառիկներն ու իր մեղ ու առինքնով երգեցողության ու բանահավաքի բարեխաճության նվիրեր իր ժողովրդին։ Նա եկավ որպես հայ ոգու սահմանները պահպանող մարդիկ, բոցավարեց ճեղեն հայորդների սրտի գրակը և ստեղծեց Հայաստանի երկրին նվիրված այնպիսի քաջալի բանակ, ում առջև անզոր են օտար գայթակղությունների ամենազորեղ կողմերը ընկան։ Լուսաշխիտանը հայերի ուղեղերի մասնակցությամբ հավաքվում էին հայ երկրի սիրահարների իրավունքները, որոնց տվում էին Սարգիս Բաղդասարյանը, Մկրտիչ Սարգսյանը, Մկրոն Հարություն Մանուսյանը և ասկրային երկ ու բարի այն հավատարաններ։ Ահա այստեղ 1974 թվականին ակունք ազգագրական համայնքի ստեղծումը հայերի սկսած գործի սահմանվեցավ։ Thank you.
ծափահարությունները ասում են, ասում որ երեքոն դի անհատականներով եւ իհարկե ակունքի ողջունելու են երկել շատ ու շատ հայտի եւ գեղեցիկ ազգական խմբեր։ Եվ իհարկե ձեր ջերմ ծափահարությունների ուղեցությամբ սիրով երեքոն շարունակեն եւ հեղարկը կդառնան բարձր Thank you.
Intrele ieri pare din punct. Ieri și atunci la fătălăm, ca și la fătălăm, vorbă, mi-a năcăs ieri. Am învățat vorbă. Și așa de vitinație.
Ունենք Արտյոմ Պանոսյան, ունենք Արտյոմ Անասարյան, ունենք Արտյոմ